Մենք նվագելու ենք արգենտինական երաժշտություն եւ այն տանգո չէ։ Այսպես արգենտինացի երաժիշտները ներկայացրեցին իրենց համերգային ծրագիրը։ Եռյակի ավակը ակարդեոնահար Ռաուլ Բարբոսան է։ Նա արգենտինական չամամե կոչվող երաժշտական ժանրի կատարողներից թերևս ամենանշանավորն է։ Շատ երիտասարդ տարիքից սկսած, արդեն մոտ 50 տարի է Ռաուլ Բարբոսան պրոպագանդում է այս ժանրը, նվագելով բոլոր աշխարհամասերում, ձայնագրելով սկավառակներ։ Թե երաժշտական, թե աշխարհագրական առումով, հենց Բարբոսան է հանրահռչակել Արգենտինայի հյուսիսարևելյան լիտորալ շրջանին բնորոշ այս ժանրը։ Չամամեն այդ շրջանում ապրող գուարանի կոչվող հնդկացիական ցեղի ստեղծած երաժշտությունն է։ No es una música étnica. Մեր ներկայացրածը էթնիկ երաժշտություն չէ, բայց մենք փորձում ենք երաժշտությամբ փոխանցել հին հնդկացիների կյանքն ու զգացողությունները։ Հայրս է սովորեցրել այս գործիքը եւ երաժշտությունը սովորեցրել է ամեն նոտան կարևոր համարել, սիրով եւ հարգանքով նվագել եւ շատ լուրջ վերաբերել երաժշտությանը։ Գուարանի ցեղի հնդկացիները շատ հոգեվոր մարդիկ են։ Ես էլ նրանցից եմ սերում, նրանց ժառանգն եմ ու փորձում եմ ցույց տալ նրանց կյանքի հոգևոր կողմը երաժշտության միջոցով Հայաստանում եւ ընդհանրապես ամբողջ աշխարհում։ Համերգներից բացի Ռաուլ Բարբոսան նաև սովորեցնում է չամամեի արվեստը, որովհետև մարդիկ, որոնք սկսել են չամամեն նվագել լսողությամբ, ինչպես ինքը, իրականում չգիտեն, թե ինչ կատարողական վարպետություն է այն պահանջում։ Նա նաև համոզված է, որ չամամե սովորեցնելու համար պետք է կարողանալ երաժշտություն գրել։ Բարբոսան գրեթե 20 տարի հանդես է գալիս նաև որպես կոմպոզիտոր։ Համերգին կատարվող գործերի մեծ մասի հեղինակը հենց ինքն է։ Դրանց բոլորի հիմքում չամամե գյուղական երաժշտությունն է։ Ակարդեոնահար Ռաուլ Բարբոսա, կիթառահարներ Դանիել Դիասը եւ Նորբերտո Պեդրեյրան երեքն էլ Արգենտինայից են։ Երկար տարիներ ճանաչում են միմյանց։ Համախմբողը երաժշտության հանդեպ սերն ու Բարբոսայի հանդեպ մեծ հարգանքն է։ Երաժիշտներն ասում են, կարևորն այն է, որ համերգը կփոխանցի ոչ միայն արգենտինական երաժշտությունը, այլև արգենտինական մշակույթն ընդհանրապես։ Three Argentinians from different generations. Մենք տարբեր սերունդներից ենք, նվագում ենք հինավուրց երաժշտությունը մեր սեփական ձևով։ Ինչպես Ռաուլն է ասում, մենք չենք նվագում էթնիկ կամ ավանդական երաժշտություն։ Ամենակարևորը մեզ համար այն է, որ մեր նվագածը կենթանի ապրող երաժշտություն է։ Կատարում ենք Ռաուլի գործերը, նաև Նորբերտոյի որոշ գործեր։ Չենք պատրաստվում վերստեղծել մի բան, որ տարերով գոյություն է ունեցել։ Փորձում ենք գտնել նոր բան, դուրս գալով ավանդականից, անում ենք մեր գործի հանդեպ մեծ հարգանքով։ Բացի չամամեից, Ռաուլ Բարբոսան համերգի ծրագրում ներգրավել էր Աստոր Պիացոլայի հանրահայտ տանգոն։ Արգենտինացի այդ անվանի երաժիշտը տարիներ առաջ մեծապես օգնել է մաեստրո Բարբոսային չամամեն աշխարհով մեկ տարածելու իր առաքելության մեջ։ Հայաստանում արգենտինական երաժշտության երեկոն կայացավ Արգենտինայի դեսպանատան ջանքերով երկրի անկախության 200-ամյակի տոնակատարությունների շրջանակում։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։